Հանդիպումն Աղզորամասի հրամանատարն Լևոն Հովանիսյանի հետ էր, հոմուհիներից բացի հայրենիքի պաշտպաններին տոնորվակապակցությամբ շնորհավորելու են եկել նաև ազատամարտիկներ, հասարակական կազմակերպությունների և կրթօջախների ներկայացուցիչներ։ Հաջորդ հանդիպումը հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ Արաք Համալյանի հետ է։ Փոխգնդապետը վերջին ձեռքբերումներից է պատմում, նշում հպարտությամբ. Զորամասն արդեն 1 տարի է ամսագիր է հրատարակում, Մոնթեի խմբագիրը կրտսեր սերժանտ Հովանես Վարդանյանն է, ասում է ամսագրում տեղ է գտնում այն ամենը, ինչը կատարվում է Զորամասում և ընդհանրապես պաշտպանության բանակում։ Մոնթեի բանակային թերթը տպագրվում է տարբեր հասարակական կազմակերպությունների ֆինանսական աջակցությամբ։ Մենք փորձում ենք այդ թերթի տպագրման միջոցով ցույց տալ բանակ հասարակություն կապի ամրապնդումը։ Հայ օգնության միության անդամների այցը նույնպես կուսաբանվի ամսագրի առաջկա համարում, վստահեցնում է խմբագիրը, իսկ մինչ այդ պետք է բեռնաթափել մեքենաները, արկղներում մրգեղ են, քաղ սրավենիկ, աղցաններ և ավանդական դարձած տոլման է։ Մարտական դիրքերում կանգնած տղաների բաժինը հայ օգնության միության անդամները հանձնեցին սպաներին, նաև հորդորեցին հնարավորինս շուտ տեղ հասցնել, իսկ իրենք անելիք ունեին Զորամասի ճաշարանում, պետք է բացել տոնական սեղանները։ Հայ օգնության միության Արցախի միավորի նախաձեռնությունը ողջունում և հովանավորում են կազմակերպության բոլոր անդամները։ Նախ ասեմ, որ քանակն է ավելացել, սկզբում որ մենք նախատեսում էինք ավելի քիչ զինծառայողների համար, հիմա այն ավելի մեծ քանակով է։ Այս անգամ մենք պատրաստել ենք 2200-ից ավելի տոլմա, աղցաններն են, լինում են նաև միաժամանակ այդ թխվածքները, որոնք պատրաստում են, այո, մրգերն ենք ավելացրել, մրգերի տեսականին ենք շատացրել, ավելացրել ենք սուրճը, որը ընթացքում, որ մենք շփվում ենք զինվորների հետ, ցանկություն կար, սուրճը, թեյը, և բացի դրանից քաղցրավենիկները, դրանք հալվայի տեսքով, և բացի դրանից մեր պատրաստած տոնական տգաթայով։ Հայ օգնության միության անդամները եկել են իրենց հարգանքը մայրական սերն ու գրգուրանքն արտահայտելու հայրենիքի պաշտպաններին, համոզված են տոնական օրվա կարևոր բաղադրիչներից է համեղ ու գեղեցիկ զարդարված ուտեստներով սեղանը, այնպես որ հոմուհիները կարողացան հաճելի անակնկալ մատուցել խոհարարներին։ Այսօր պատրաստել ենք ոսպով և ոլորով ճաշ և կարտոֆիլով մսով խավարտ, դրան ավելացել են նաև միրգ, թխվածքներ։ Այսօր սեղանը առանձնանում է մնացածից։ Օրինակ ինչով։ Մենք մրգերով, քաղցրավենիքով, շատ լավ է մեզ համար։ Հավտեսել ես, փորձել ես, Չէ, դեռ չեմ փորձել, բայց կփորձեմ ընթացքում։ Վստահ եմ, որ համով կլինի։ Այցելություն սահմանապահ զինվորներին ծրագրի շրջանակում արդեն 7-րդ տարին է հայ օգնության միության Արցախի մասնաճյուղի անդամներն իրականացնում են հանդիպումներ պաշտպանության բանակի տարբեր զորամասերում։ Հոմուհիները միշտ էլ ցանկալի հյուրեր են եղել բանակ կոչվող ընտանիքում, աշխատել իննպաստ հայրենիքի բարօրությանը, սա է այն առաքելությունը, որի շուրջ համախմբվում է ազգբանակը։ Գենադի Երեմյան, Միրժա Մարտիրոսյան, օր